Բարև ձեզ, Լոս Անջելեսի AMG հեռուստաընկերության տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Բայդենը ռեցեսիան անխուսափելի բան չի համարում։ Ասանջին կհանձնեն Ամերիկային։ Միգրանտների թիվը Միացյալ Նահանգների հարավային սահմանին ռեկորդային չափերի է հասել։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է գոյություն ունենալ։ ԱԱՀ-ն գեներալի է ձերբակալել պետությանը զգալի վնաս հասցնելու համար։ Պետեկամուտների կոմիտեն խոշոր քանակությամբ թմրանյութ է հայտնաբերել։ Իրանը չի վարանի որևէ օգնություն ցուցաբերել Հայաստանին։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը շարունակում է հունվարի 6-ի գործով լսումները, դեմոկրատներն ամեն ինչ անում են մեղքը Դոնալդ Թրամփի վրա բարդելու համար։ Կոնգրեսական հանձնաժողովի ղեկավար դեմոկրատ Բենի Թամփսոնն հայտարարել է, թե Թրամփը համոզում էր փոխնախագահ Մայքլ Փենսին չեղարկել 2020 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները, հիմնվելով Փենսի օգնականների ցուցմունքների վրա։ Հանձնաժողովի նախագահը պնդում էր, որ Թրամփը շարունակաբար փորձել է իր տեղակալին ստիպել չեղարկել նախագահական ընտրությունների արդյունքները, չնայած այն հանգամանքին, որ նման քայլը կհակասեր ամերիկյան օրենսդրությանը։ Մայք Փենսը այս առաջարկը մերժել է, նա դիմադրել է իր վրա գործադրվող ճնշմանը, նա գիտեր, որ նման քայլը անօրինական է և սխալ, հայտարարում էր հանձնաժողովի նախագահը, պնդելով, թե այն հանգամանքը, որ հունվարի 6-ի հարձակման ընթացքում Փենսը գտնվում էր Կապիտոլիումում, լրջորեն վտանգել էր նրա կյանքը։ Միացյալ Նահանգներից բացի Ուկրաինային պաշտպանության ոլորտում ուղիղ աջակցություն է ցուցաբերում ավելի քան 40 երկիր։ Այս մասին հայտարարել է պետքարտուղար Էնտոնի Բլինքենը Վաշինգտոնի կողմից անվտանգության ոլորտում, ինչպես նաև ավելի քան 40 դաշնակիցների ու գործընկերների աջակցությունը շարունակում են ուժեղացնել Ուկրաինայի դիրքերը, պաշտպանելու իր անկախությունը, ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, ասվում է հայտարարության մեջ։ Բացի այդ, Բլինքենը նաև նշել է, որ դա նպաստում է մարտի դաշտում Ուկրաինայի հաղթանակին, ինչպես նաև բանակցային սեղանի շուրջ նրա դիրքերի ամրապնդմանը։ Եթե Ամերիկան ռուսական ներխուժման ու Ուկրաինա չօգներ Կիևին և պատժամիջոցներ չկիրառեր Ռուսաստանի դեմ, պատերազմի հետևանքները ավելի ծանր կլինեին։ Այդ մասին ասել են նախագահ Ջո Բայդենը։ Դուք ինձ հարցնում եք, ինչ կասեի Ամերիկայի ժողովրդին, ես կասեի, որ ողջ կյանքում եղել եմ արտաքին քաղաքականության մեջ, համոզված եմ, որ եթե թույլ տանք Պուտինին ավելի հեռուն գնալ, նա կանգ չի առնելու, ընդգծել է Բայդենը եզրափակելով։ Ես վախենում եմ, որ հաջորդ բանը, որ կտեսնենք, դա քաոսն է Եվրոպայում։ Ռուսական զորքերը առաջ կգնային։ Ինչ կմտածեր Չինաստանը Թայվանի մասին, ինչ կմտածեր Հյուսիսային Կորեան միջուկային զենքի մասին։ Բայդենն ասում է, ռեցեսիան անխուսափելի չէ։ Նախագահ Ջո Բայդենը Associated Press գործակալության հարցազրույցում խոստովանել է, որ ամերիկացները շատ են ճնշվել կորոնավիրուսի երկամյա համավարակի պատճառով, որը հանգեցրել է տնտեսական անկայունության և դարձել բենզինի գների կտրուկ բարձրացման պատճառներից մեկը, ինչը հարվածել է սովորական ընտանիքների բյուջեներին։ Ի դեպ, նախագահը ռեցեսիան ամերիկյան տնտեսությունում անխուսափելի մի բան չի համարում։ Բայդենը նաև վրդովմունք է հայտնել հանրապետական կոնգրեսականների հայտարարությունների առիթով, որոնք կարծում են, որ 40-ամյա առավելագույնին հասած գնաճի գլխավոր պատճառը COVID-19-ից տուժած ամերիկյան տնտեսության օգնության անցած տարվա փաթեթն է։ Նախագահն այս հավաստիացումը տարօրինակ է անվանել։ Բայդենը խոստովանել է, որ ամերիկացի ժողովուրդը ընդհանուր առմամբ իսկապես շատ ճնշված է։ Նրանք իսկապես իրենց ճնշված են զգում, ասել է նա։ Հոգեկան առողջության պահպանման պահանջը խիստ ավելացել է ամերիկացիների շրջանում, որովհետև մարդիկ բախվել են տագնապի զգացողությանը։ Այն ամենը, ինչի հետ հույս էին կապում նրանք, խափանվել է, բայց դա հիմնականում այն բանի հետևանքն է, ինչը տեղի է ունեցել COVID-ի հետ կապված ճգնաժամի պատճառով։ Հարցազրույցում, որը Բայդենը տվել է Սպիտակ տան օվալաձև աշխատասենյակում, նախագահը մեկնաբանել է տնտեսագետների նախազգուշացումներն այն մասին, որ Միացյալ Նահանգները կարող է բախվել ռեցեսիայի։ Նախ դա անխուսափելի մի բան չէ, ասել է նա։ Երկրորդ, մենք ավելի շատ շանսեր ունենք հաղթահարելու այս ճգնաժամը, քան աշխարհի ցանկացած այլ երկիր։ Ինչ վերաբերում է գնաճի պատճառներին, Բայդենն այս հարցում պաշտպանողական դիրքորոշում է զբաղեցրել։ Եթե դա իմ մեղքն է, ապա ինչու ցանկացած այլ խոշոր արդյունաբերապես զարգացած երկրում գնաճն ավելի բարձր է, ասել է նա։ Նախագահը հայտարարել է, որ լարվածության հիմքեր է տեսնում 3.6%-անոց գործազրկության ցածր մակարդակի և համաշխարհային ասպարեզում Ամերիկայի համեմատական ուժի հետ կապված։ Համոզված եղեք,
որովհետև ես դրանում համոզված եմ, որ մենք ավելի շատ հնարավորություններ ունենք, քան աշխարհի ցանկացած այլ երկիր, որպիսի առաջինը լինենք 21-րդ դարի երկրորդ քառորդում, ասել է Բայդենը։ Դա չափազանցություն չէ, այլ փաստ է։ Դերասան Քևին Սփեյսին գրավի դիմաց ազատ է արձակվել Մեծ Բրիտանիայի Ուեսթմինստեր քաղաքի գերագույն դատարանի լսումների ժամանակ։ Դերասանի գործով հաջորդ նիստը տեղի կունենա հուլիսի 14-ին։ Ամերիկացի դերասանը մեղադրվում է մի շարք սեռական ոտնձգությունների մեջ 3 տղամարդու նկատմամբ Լոնդոնում և Գլաստերշերում 2005-ից 2013 թվականներին, երբ նա զբաղեցնում էր Old Vic թատրոնի գեղարվեստական ղեկավարի պաշտոնը։ Ամերիկայում համանման մեղադրանքներով Սփեյսին արդարացրել են, ապա գործ է հարուցվել Մեծ Բրիտանիայում։ Ալաբամա նահանգի Վեսթևիա Հիլս քաղաքի եկեղեցիներից մեկում հերթական զանգվածային հրաձգությունն է տեղի ունեցել։ Միջադեպի հետևանքով զոհվել է 2 մարդ։ Վեսթևիա Հիլսի ոստիկանության տվյալներով միջադեպը տեղի ունեցել երեկոյան Սուրբ Ստեֆանո եպիսկոպոսական եկեղեցում։ Երևապահների հաղորդմամբ կասկածյալը միայնակ է գործել, այս պահին նա ձերբակալված է։ Նրա առարկի դրդապատճառները չեն հաղորդվում։ Ասանջին կհանցնեն Միացյալ Նահանգներին։ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարար Պրիթի Փաթելը հավանություն է տվել Ուիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանջի Ամերիկա արտահանձնմանը, որտեղ նրան 175 տարվա ազատազրկում է սպառնում, ասվում է Ուիկիլիքսի հայտարարության մեջ։ Որոշումը կայացվել է հիմնվելով բրիտանական դատարանի վճռի վրա։ Դրանում դատարանը եզրակացրել է, որ Ասանջի արտահանձնումը չի կարող անարդար, բռնաճնշումների միտված կամ գործող ընթացակարգերին հակասող համարվել։ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարարության հայտարարությունն է մեջբերում Reuters գործակալությունը։ Ամերիկայի իշխանությունների կողմից Ուիկիլիքսի հիմնադրի ներկայացված մեղադրանքների թիվը հասնում է 18-ի։ Դրանց թվում են նաև լրտեսության մեղադրանքը։ Ուիկիլիքսի ներկայացուցիչներն արդեն իսկ հայտարարել են, որ պատրաստվում են բողոքարկել Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարարի որոշումը։ Բրիտանական օրենքների համաձայն նրանք դրա համար առավելագույնը 14 օր ունեն։ Լոնդոնի Վեսթմինսթերյան մագիստրական դատարանը Ասանջի արտահանձնման օրդեր էր տրամադրել։ Արտահանձնման մասին վերջնական որոշումը պետք է կայացներ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարարության ղեկավարը։ Ասանջը, ով 2010 թվականին Շվեդիայում մեղադրվում էր սեռական ոտնձգության և բռնաբարության մեջ, 2012 թվականի հունիսից թաքնվում էր Լոնդոնի Էկվադորի դեսպանատանը, վախենալով արտահանձնումից։ 2019 թվականի ապրիլի 11-ի առավոտյան նա բերման էր ենթարկվել Միացյալ Նահանգների պահանջով։ Արտահանձնման լսումները սկսվել էին 2019 թվականի մայիսի 2-ին։ Դրանից կարճ ժամանակ անց իշխանությունները հայտարարեցին, որ Ասանջին նոր մեղադրանքներ է ներկայացվել լրտեսության մասին օրենքի խախտման և գաղտնի տեղեկատվության բացահայտման մասին 17 հոդվածներով։ 50-ամյա Ասանջը 2019 թվականի ապրիլից գտնվում է Լոնդոնի Բելմարշ բանտում, որտեղ նրան ուղարկել են 2012 թվականին դատարան չներկայանալուց հետո։ Այդ ժամանակ Շվեդիայում Ասանջի նկատմամբ սեռական բռնության մեղադրանք էր առաջադրվել։ Գործը հետագայում փակվել է։ Ասանջը կալանավորվել է Մեծ Բրիտանիայում, սակայն գրավի դիմաց ազատ է արձակվել։ Էլմանթիում կասկածյալի կողմից սպանված Ջոզեֆ Սենտանայի մայրը Օլգա Գարսիան պնդում է, թե իր որդու մահվան մեղավորը Լոս Անջելես քաունթիի շրջանային դատախազ Ջորջ Գասկոնն է։ 31-ամյա Սենտանան և նրա գործընկեր կապրալ Մայքլ Փերիդեսը սպանվել էին Էլմանթիի մոթելներից մեկում։ Պարզվել էր, որ չարագործը 35-ամյա Ջաստին Ֆլորեսն անցյալ տարի գործարք էր կնքել արտարադատության հետ և պայմանական ազատ է արձակվել շրջանային դատախազի հրամանով։ Երկու ոստիկանների սպանությունից հետո ծառայակիցները գնդակահարել էին մարդասպանին։ Սենտանան ամուսնացած էր, 3 երեխա ուներ, իսկ այժմ ընտանիքը հայտնվել է անելանելի վիճակում մի դատախազի ապօրինության պատճառով։ Գասկոնը պարզապես ազատ է արձակում հանցագործներին և նրանք շարնակում են հանցանքներ գործել։ Եթե նա բանտում լիներ, իմ որդին և մյուս սպան չեն զոհվի, ասում է Օլգա Գարսիան։ Նա նշել է, որ իր համար մխիթարան կլինի, եթե ձախողակ դատախազ Գասկոնը հետ կանչվի։ Ոստիկանությունը գնդակահարել և ձերբակալել է տղամարդուն, որը ատրճանակը ձեռքին թափառում էր Fairfax շրջանում։ Լոս Անջելեսի ոստիկանության աշխատակիցները այսօր առավոտյան
Ժամը 9:29-ին հազանգով ժամանել են Beverly Boulevard, պարզել, որ կասկածյալը հրազենը պարզել է տարբեր անձանց, վարորդների և անցորդների ուղությամբ, մի դեպքում էլ գրակել է անցնող մեքենային։ Բարեբախտաբար ոչ ոք չի տուժել։ Տղամարդը նաև սպառնացել է տարածքի հաստատություններին։ Ժամը 10:10-ի սահմաններում ոստիկաններն հայտնաբերել և վնասազերծել են նրան։ Կասկածյալին տեղափոխել են հիվանդանոց, արգրավել ատրճանակը, միջադեպի հետևանքով այլ անձինք չեն տուժել։ Ոստիկանությունը ձերբակալել է տղամարդու, որը մեղադրվում է մայիսին Հոլիվուդի տարածքում մի քանի կողոպուտների մեջ։ 30-ամյա Հրաչիկ Մելքոնյանը 2 կողոպուտ է արել մայիսի 8-ին Սանսետ Բուլվարում ընդամենը 10 րոպեի ընթացքում։ Նա մոտեցել էր սրճարանում նստած անձանց, սպառնացել, թե իր մոտ ատրճանակ կա և տարել հեռախոսը։ Կարճ ժամանակ անց 6300 Սանսետ Բուլվար հասցեում էլ կողոպտել էր մի կնոջ, որը բանկոմատից գումար էր կանխիկացնում։ Դետեկտիվները կարողացել էին տուժածներից մեկի արած լուսանկարով պարզել Մելքոնյանի ինքնությունը և ձերբակալել նրան։ Մելքոնյանի մոտից ատրճանակի խաղալիք էին գտել, 2 կողոպուտի մեղադրանք առաջադրել։ Մելքոնյանի համար $150,000 գրավ է նշանակվել։ Անօրինական միգրանտների թիվը, որոնք հատել են Ամերիկայի հարավային սահմանը, ռեկորդային չափերի է հասել։ Դիտենք Դավիթ Խոլհասարյանի պատրաստած ռեպորտաժը։ Անօրինական միգրանտների թիվը, որոնք հատել են Ամերիկայի հարավային սահմանը, մայիսին հասել է ռեկորդային ցուցանիշների, այդ թվում ավելացել է Լատինական և Կենտրոնական Ամերիկայի մի շարք երկրներից, Հնդկաստանից, Թուրքիայից և Ռուսաստանից եկվորդների հոսքը։ Այս մասին հաղորդում է Մաքսային և Սահմանապահ Վերահսկողության ծառայությունը։ Ծառայության աշխատակիցները մայիսին ձերբակալել են ավելի քան 239,000 միգրանտ, ընդ որում նրանցից ոմանք փորձել են սահմանը հատել մեկ անգամից ավելի։ Մայիսին եղել են Հնդկաստանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Հայիթիի, Բրազիլիայի, Կոլումբիայի և Նիկարագուայի ավելի շատ ներկայացուցիչներ, որոնք հատել են սահմանը։ Այդ երկրներից միգրանտների համար ավելի հեշտ է հայտնվել Միացյալ Նահանգներում, քանի որ նրանց նկատմամբ Միացյալ Նահանգների իշխանությունների համար ավելի դժվար է կիրառել 42-րդ բաժնի դրույթները, որոնք արգելում են մուտքը երկիր սանիտարական նկատառումներով կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Այսպես մայիսին Ամերիկայի հարավային սահմանը հատել է գրեթե 20,000 կոլումբիացի, և նրանցից սոսկ 34-ն է հայտնվել օրենքի սահմանափակումների գործողության ներքո։ Մինչդեռ Ամերիկայում ավելի ու ավելի քիչ միգրանտներ են հայտնվում Լատինական Ամերիկայի երկրներից, որտեղից ավանդաբար գալիս է անօրինական միգրանտների հիմնական հոսքը։ Դա կապված է հենց 42-րդ բաժնի դրույթների հետ։ Ամերիկացի սահմանապահները կանգնեցրել և չեն թողել սահմանը հատել Սալվադորից, Գվատեմալայից և Հունդուրասից միգրանտների 60%-ին։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455,000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455,000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455,000. Աթինաս Քեք Ստուդիո Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով, եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանչ քեքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար, գրանցվելու համար զանգահարեք Աթինաս Քեյք Ստուդիո, պաստարին երևացող հեռախոսահամարներով։ Համար ապաղպաղակ,
Միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք, հենց հիմա հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալել է զինված ուժերի հրթիրային զորքերի և հրետանու նախկին պետ վարչության պետ գեներալ մայոր Արմեն Հարությունյանին։ ԱԱՑ մամուլի կենտրոնի փոխանցմամբ գեներալը մատակարար ընկերության հետ պայմանավորվել և նախարարությանն է մատակարարել 523 միլիոն դրամի արժողության չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մարտավարական և տեխնիկական հատկանիշներով իապես զիջել են պահանջվող չափորոշիչներին։ Անհնար է եղել մատակարարված հրանոթները կիրառելու դեպքում արձակել թիրախային կրակոցներ և լուծել մարտական խնդիրներ 44 օրյա պատերազմի ընթացքում։ Նույն գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել նաև մատակարար ընկերության տնօրենին և սեփականատիրոջը։ Նախաքրնությունը շարունակվում է։ Արցախում անձանց կյանքի, անվտանգ միջավայրի, կրթության, առողջության պահպանման, սեփականության և այլ իրավունքները ամենօրյա ռեժիմով խախտվում են։ Երեկ Վաշինգտոնում ասել է մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը։ Պետքարտուղարի եվրոպական ու եվրասիական հարցերով փոխտեղակալ Էրիկա Օլսենի հետ հանդիպմանը։ Պետքարտուղարի փոխտեղակալը նաև հետաքրքրվել է ոստիկանության ոլորտի բարեփոխումների ընթացքից։ Գրիգորյանը հանդիպում քննարկում է ունեցել նաև կոնգրեսի հայկական հաստախմբի մի շարք անդամների հետ։ Պաշտպանը ներկայացրել է Ադրբեջանում պահվող ռազմագերիների ու այլ քաղաքացիական անձանց անհապաղ հայրենադարձման հարցը, շեշտելով, որ դա Ադրբեջանի կողմից ստանձնած միջազգային պարտավորություն է։ Պետ եկամուտների կոմիտեն խոշոր քանակությամբ թմրանյութ է հայտնաբերել Վալենսիա, Վենա, Երևան չվերթով ժամանած քաղաքացու ուղեբերը Զվարթնոց օդանավակայանում ստուգվել է, հայտնաբերվել է շուրջ 1 կիլոգրամ 400 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցի դեղնականաչավուն զանգվածների պարունակությամբ 3 փաթեթ, որոնք թաքցված են եղել քաղցրավենիքի 3 սվարաթղթե տուփերում։ Կասկածյալը կալանավորվել է։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է գոյություն ունենալ։ Ինչ հայտարարություններ էլ հնչեն, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է գոյություն ունենալ, քանի դեռ չեն հասցեագրվել Արցախի հայերի անվտանգության և բոլոր իրավունքների պաշտպանության բավարար երաշխիքների և դրանից բխող Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրները, ասել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, արձագանքելով Ադրբեջանի նախագահի հայտարարություններին, թե Հայաստանն անկեղծ չէ խաղաղության հաստելու գործընթացում։ Միրզոյանը շեշտել է, որ կառավարությունը բազմիցս է ապացուցել իր պատրաստակամությունը ջանքեր գործադրելու հարավային Կովկասում երկարատև կայունության և խաղաղության հաստատման ուղղությամբ, միաժամանակ հավելել, որ այս ջանքերը չեն կարող լինել միակողմանի և Ադրբեջանը նույնպես պետք է գործուն և անկեղծ քայլեր ձեռնարկի այս ուղղությամբ։ Այս համատեքստում պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծված լինելու մասին առնվազն չեն հասկացվում կամ ավելին տեղի են տալիս կասկածի տակ դնելու Ադրբեջանի իշխանությունների խաղաղության հաստելու մտադրության անկեղծությունը, հավելել է արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Ըստ նրա, պնդումը, թե ուժի կիրառման արդյունքում այլևս չկա անգամ Լեռնային Ղարաբաղ, եւս չի խոսում Ադրբեջանի կառուցողականության մասին։ Ինչ վերաբերում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ
չափի գոյություն չունենալու վերաբերյալ Ադրբեջանի իշխանությունների հայտարարություններին, Արարատ Միրզոյանն ընդգծել է, որ որևէ մեկը չի կասեցրել եւ առանց այն սահմանող միջազգային ինստիտուտի համապատասխան որոշման չի էլ կարող կասեցնել համանախագահության միջազգային մանդատը, այն է նպաստել Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորմանը։ Իլհամ Ալիևը նաև պնդել է, որ հայկական կողմը ձգձգում է տարածաշրջանի ապաշրջափակման գործընթացը։ Արտգործնախարարը շեշտել է, Հայաստանը ողջ ընթացքում քննարկումներին ներգրավված է եղել բարեխղճորեն։ Հայաստանը պատրաստ է տարածաշրջանային ապաշրջափակմանը երկրների ինքնիշխանության և ճանապարհների նկատմամբ իրավազորության պահպանման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում, ասել է նախարար Միրզոյանը, հավելելով, որ երկու երկրների փոխվարչապետների վերջերս Մոսկվայում տեղի ունեցած բանակցություններն ընթացել են հենց այդ դրամաբանությամբ։ Իրանը չի վարանի որևէ օգնություն ցուցաբերել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վեճերը լուծելու համար։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանն այդ մասին ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Նա նշել է, Իրանի սկզբունքային դիրքորոշումը տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությանն աջակցելու, միջազգային սահմանների պահպանման եւ տարածաշրջանի երկրների ինքնիշխանությունը հարգելու անհրաժեշտության հարցում, եւ նշել, որ Կովկասում խաղաղությունը եւ կայունության պահպանումը միշտ եղել եւ շարունակում է մնալ Իրանի առաջնահերթություններից մեկը, եւ այս հարցում Իրանը չի վարանի որևէ օգնություն ցուցաբերել։ Հոլանդական հետախուզությունը ձերբակալել է ռուս հետախույզի, որը փորձել է աշխատանքի ընդունվել Հաագայի միջազգային քրեական դատարանում։ Երբ բրազիլացի ներկայացող Վիկտոր Մյուլլեր Ֆրեյրա անունով մարդը ժամանել է Հոլանդիա, որպեսզի աշխատանքի անցնի դատարանում, նրա մուտքն արգելվել է։ Երկրի իշխանությունները պնդում են, որ նրա իսկական անունը Սերգեյ Վլադիմիրի Չերկասով է եւ նա ռուսաստանյան ռազմական հետախուզության աշխատակից է։ Նա երկար տարիներ աշխատել է քողարկվելու եւ միջազգային քրեական դատարանում պաշտոն ստանալու համար։ Իսրայելացի զինվորականները տեղեկացրել են զինվորների վրա հարձակման, կանխման, կատաղի փոխհրաձգությունների եւ զենքի բռնագրավման մասին բանակի գիշերային հակաբեկչական ստուգարշավների մասին Հորդանան գետի արևմտյան ափին փախստականների Ջենին ճամբարում։ Պաղեստինցիների խումբը կրակ է բացել զինվորների ուղությամբ, ապա նրանց միացել է կասկածելի մի մեքենա։ Բանակում հավելել են, որ փոխհրաձգությունից հետո զինծառայողները ավտոմոբիլին ներսում հայտնաբերել են երկու հրացան այլ զինամթերք։ Իսրայելացի ուժայինները ապրիլի 10-ից շարունակում են ամենօրյա գործողությունները եւ ստուգարշավները արևմտյան ափին ահաբեկչության հակազման նպատակով։ Ի պատասխան Իսրայելի քաղաքներում մի շարք ահաբեկչությունների, որոնց հետևանքով սպանվել է 20 մարդ։ Ուկրաինային եւ Մոլդովային տրամադրել են Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ։ Ուկրաինային եւ Մոլդովային տրամադրել է Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ, Վրաստանին դեռ ոչ, նախ բարեփոխումներ, ապա կարգավիճակ։ Նման եզրակացությանը եկել Եվրամիության գործադիր մարմինը։ Ռուսաստանի հետ հակամարտող Ուկրաինան տասնամյակներով ռուսական ռազմական ներկայության հարևանությամբ գոյատևող Մոլդովան 2008-ին Մոսկվայի ագրեսիայի զոհը դարձած Վրաստանը Եվրամիության անդամակցության հայտ էր ներկայացրել ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին։ Նախագահ Զելենսկին շնորհակալություն է հայտնել այս որոշման համար, այն պատմական որակելով։ Իսկ իրավիճակը ռազմաճակատում շարունակում է թեժ մնալ։ Ռուսական զորքերը ուժեր են կենտրոնացնում Սլավյանսկի վրա հարձակման համար եւ ակտիվ հետախուզություն են իրականացնում այդ ուղությամբ։ Սևերոդոնեցկում շարունակում են ակտիվ մարտերը ռուս-ուկրաինական ուժերի միջև քաղաքի նկատմամբ լիակատար վերահսկողության համար։ Ռուսական բանակը լրացուցիչ ռետանի է կենտրոնացրել Սլավյանսկի ուղությամբ, այդ մասին հայտնել է Ուկրաինայի զինված ուժերի շտաբը։ Պատերազմի ուսումնասիրման Ամերիկյան ինստիտուտի փորձագետներն իրենց ամենօրյա զեկույցում նշել են, թե ռուսները կարող են կեղծ դրոշով հարձակումներ բեմադրել Խերսոնի մերձակայքում, խափանելու համար ուկրաինական հակահարձակողական գործողություններին ժողովրդական աջակցությունը։
Ռուսաստանն այժմ ուժեղացնում է պահեստային դիրքերը Խերսոնի և Նիկոլաևի մարզերում, հավանաբար ի պատասխան Ուկրաինայի հակագրոհների։ Ռուսական ուժերը նաև ապամոնտաժում են բետոնե ոռոգման կառույցներ Խերսոնի շրջանում, ծանր հրետանին ուկրաինական հարվածներից պաշտպանելու համար։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակը Ուկրաինայում պատերազմի սկսվելուց փետրվարի 24-ից մինչև հունիսի 15-ը գրանցել է քաղաքացիական անձանց զոհվելու 4481 և վիրավորվելու 5565 դեպք, ընդհանուր 10046 տուժած խաղաղբնակիչ։ Խաղաղբնակիչների մեծ մասը զոհվել կամ վիրավորվել է ծանր հրետանու և համազարկային հրթիռային կայանների, հրթիռային և օդուժի հարվածների հետևանքով։ Պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 33150 զինվորական։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տեղեկություններով ևս 1000-ը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 213 ինքնաթիռ, 179 ուղղաթիռ, 1458 տանկ, 3562 զրահամեքենա, հրետանային 736 համակարգ, հակաօդային պաշտպանության 97 միջոց, այլ զինտեխնիկա։ Բարձր ինֆլացիայի և բենզինի գների պատճառով ամերիկացիները սկսել են խուճապի մատնվել և զանգվածաբար դիմել պարենային օգնության համար, կրճատելով իրենց մեքենաների օգտագործումը գումար խնայելու նպատակով։ Բենզինի ռեկորդային արժեքը, ինչպես նաև մթերքների ու մի շարք այլ ապրանքների թանկացումը, սկսել է անդրադառնալ ցածր եկամուտ ունեցող մարդկանց վրա։ Այդ կապակցությամբ ամերիկացիները այժմ զանգվածաբար դիմում են սննդի բանկերին։ Պարենի տեղական բանկերից մեկի համակարգող Ջան Սաուերի խոսքով մի քանի ամսում ավելացել է անվճար սննդի համար հայտերի քանակը։ Հունաստանը փորձում է նվազեցնել Թուրքիայի հետ լարվածությունը։ Բոլոր երկրների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պետք է պաշտպանված լինեն։ Նման հայտարարություն է արել պետքարտուղարության խոսնակ Ned Price-ը ի պատասխան թուրք լրագրողի հարցին։ Ճեպազրույցում թուրք լրագրողը հարցրել էր հետևյալը. Հունաստանն ավելի ու ավելի է զինում Թուրքիայից մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող կղզիները, որոնք սահմանափակված են որոշակի համաձայնագրերով։ Ինչպիսին է Ամերիկայի դիրքորոշումը այս թեմայի շուրջ և դուք հավանություն տալիս եք կղզիների այս ռազմականացմանը։ Price-ը պատասխանել է. Այս հարցում մեր դիրքորոշումը նույնն է, ինչ դուք լսել եք մի քանի շաբաթ առաջ. բոլոր երկրների իշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պետք է հարգվեն և պաշտպանվեն։ Մենք շարունակում ենք խրախուսել ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցներին, Հունաստանին և Թուրքիային, որպիսի միասին աշխատեն տարածաշրջանում խաղաղության և անվտանգության պահպանման և իրենց տարաձայնությունները դիվանագիտական ճանապարհով լուծեն։ Մենք կոչ ենք անում խուսափել հրետորաբանությունից, որը կարող է ավելի մեծացնել լարվածությունը։ Հունաստանն ու Թուրքիան իհարկե երկուսն էլ ուժեղ գործընկերներ են, նրանք ՆԱՏՕ-ի առանցքային դաշնակիցներն են Միացյալ Նահանգների համար, և մենք կշարունակենք նրանց երկուսին էլ կոչ անել թուլացնել լարվածությունը, ասել է Price-ը։ Հիշեցնենք, որ վերջին շրջանում Թուրքիան պարբերաբար սպառնալիքներ է հնչեցնում Հունաստանի հասցեին, զգուշացնելով չռազմականացնել Էգեյան ծովում գտնվող հունական կղզիները։ Չնայած արկա լարվածությանը, Աթենքը ցանկանում է բաց պահել Թուրքիայի հետ շփման հնարավորությունները։ Կիպրոս կատարած այցի ընթացքում նման հայտարարությամբ է հանդես եկել Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը։ Հունական կառավարության ղեկավարի խոսքով պաշտոնական Աթենքը պատրաստվում է անտեսել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի վերջին ռազմաշունչ հայտարարությունները, որոնցով թուրքական պետության ղեկավարը հիշեցրել էր 1922 թվականին Հունաստանի կրած պարտության մասին, ակնարկելով դրա կրկնության հնարավորությունը։ Մենք մի կողմ կթողնենք այն հռետորաբանությունը, որ հակասում է ընդունված դիվանագիտական պրակտիկան։ Վստահ եմ, որ նման մոտեցումը թույլ կտա մեզ արագորեն հանդարտեցնել իրավիճակը, բաց թողնելով Անկարայի հետ շփման խողովակները։ Ըստիս, նույնիսկ ամենադժվարին պահերին դրանք չպետք է փակվեն, հայտարարել է Հունաստանի վարչապետը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։